Արդեն երկրորդ տարին Նոյեմբերյան քաղաքի հիվանդանոցը հյուրընկալում է Կալիֆոռնիայի Glendale Adventist բժշկական կենտրոնի մասնագետներին, որոնք 5 օրվա ընթացքում քննում, ախտորոշում եւ բուժում են Տավուշի ու Լորու մարզերի հարյուրավոր բնակիչների։ Well, this is our second time for medical work in Noyemberyan. Երկրորդ անգամ ենք Նոյեմբերյանում։ Եկել ենք Հայաստանի ժողովրդին ծառայելու համար։ Եվ դա անում ենք, որովհետև մեր առաքելությունն Աստծո սերը մարդկանց հասցնելն է։ Մոտ 50 հոգի ենք, բժիշկներ, բուժակներ, քույրեր, տեխնիկական եւ վարչական անձնակազմ։ Glendale Adventist-ի մասնագետներն այստեղ են սեփական նախաձեռնությամբ եւ Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի տեղական մարմնի աջակցությամբ։ Երկրորդ տարին է եւ ամեն տարի փորձում ենք քիչի ավելի շատ բարձրությամբ բժշկություն բերել շրջակայ մարզին ու Նոյեմբերյանին։ Այս տարի շատ բարդորեն բերել ենք ակնաբուժ եւ վարել ենք աչքի կատարակտի գործողությունը։ 5 օրվա ընթացքում աչքի վիրահատություններն արվում էին գրեթե առանց դադարի։ Աչքի հիվանդություններ ունեցող մարդիկ բարդ միջամտություններից հետո վերագտնում էին տեսողությունը։ Սա բացառիկ հնարավորություն էր Հայաստանի հեռավոր սահմանամերձ բնակավայրերում ապրող մարդկանց համար։ Նոյեմբերյանը դա սահմանային շրջան է եւ այստեղ որոշ թեստերի համար մարդիկ պետք է գնան ուրիշ քաղաքներ, իսկ մենք կարող ենք իրենց ծառայել իրենց տրալ շրջանի հիվանդանոցում։ Վարդուհի Ասրյանը ծնունդով Տավուշի մարզի Իջևան քաղաքից է։ Հանգամանքների բերումով հայտնվել է Միացյալ Նահանգներում եւ համապատասխան մասնագիտական վարժանքներ անցնելուց հետո աշխատանքի անցել Glendale Adventist բժշկական կենտրոնում։ Մենք առավոտյան 8-ից մինչեւ երեկոյան 7-8-ը առանց դադարի աշխատել ենք։ Ամեն վարկյան վիրահատություններ ամեն օր, 5 վիրահատություն ամեն օր մենք 3-ից 5 ես իմ մասին եմ խոսում։ Բժիշկ սրտաբան Արբինա Հապետյանն ասում է, որ անցած տարի տեղացիները վերապահությամբ էին մոտենում, երբեմն չհասկանալով, թե ինչու են այսքան շատ ամերիկացի բժիշկներ եկել, ինչ են անելու եւ ինչպես։ Այս տարի շատ տարբեր ընդունելություն ունեցանք։ Ավելի շատ մարդ է եկել, որ նոր եկել, որ մեր համար շատ ուրախալի էր։ Եվ ամենից հաճելին դա էր, որ անցած տարվա տեսած հիվանդներից սկսել են նորից մի տարի հետո վերադառնալ։ Վիրահատության դեղեր բերանք, տանսիոնի ճնշան դեղեր, շաքարախտի դեղեր, ազմայի դեղեր բերանք, երեխերքի համար դեղեր։ Տեսակ արդեն դրան առաջ, դեղարանի առաջ 30 հոգի շարք էին կանգնած, կարգի պես սպասում էին 2 ժամ, որ իրենց դեղերն առնեն։ Ռոմիկ Իսկանդարյանը Glendale Adventist բժշկական կենտրոնի դեղատան տնորենն է։ Նա հասցնում է ոչ միայն ամեն հաճախորդի հետ առանձին շփվել, այլև ճշգրտել դեղերի պահանջարկը։ Իհարկե կարող եմ ասեմ, որ մոտավորապես 70%-ը ճիշտ էինք առաջին անգամ դեղերը, բայց սովորանք, որ մյուս 30%-ը ինչեր էր պակաս եւ ժողովուրդը ինչերից է նեղվում, եւ հիմա երկրորդ անգամ արդեն հիմա կարող եմ ասեմ 90-95%-ը արդեն ճիշտ դեղեր են բերել։ Հազարավոր կիլոմետր ճանապար Ամերիկայից մինչև Հայաստան։ 50-ից ավել բժիշկներ, քույրեր, տեխնիկական մասնագետներ։ Մոտ 3 տոննա բժշկական սարքեր եւ պարագաներ։ Այսպիսի ահռելի աշխատանք կատարելու համար Glendale Adventist-ի առաքելությունը լուրջ աջակցության կարիք ուներ։ Նրանց աջակիցը Հայաստան համահայկական հիմնադրամն էր։ ArmeniaFund are our partners and we work Հայաստան հիմնադրամը մեր գործընկերն է եւ այնքան սերտ ենք համագործակցում, կարծես մեկ միավոր լինենք։ Մենք պատրաստում ենք բժշկական պարագաները, սարքավորումները, անձնակազմին, իսկ նրանք զբաղվում են տեղափոխման հարցերով։ Հիմնադրամն ուղղակի հեշտացնում է մեր գործը։ Նրանք հրաշալի են աջակցում, օգնում են մեզ։